3 սեպտեմբերի 2-ին Արցախը նշեց իր անկախության 31-րդ տարեդարձը։ Ահա այդ պատմական իրադարձության արդիվ Մեխելենի անի միությունը պատրաստել է այս երեկոն։ Այժմ Արցախի Հանրապետության օրհներգի հնչյունների ներքո Բելգիայի թագավորության եւ Հայաստանի Հանրապետության դրոշների կողքին վեր կբարձրանա եւ հպարտորեն կծածանվի Արցախի անկախ Հանրապետության դրոշը։ Յուրաքանչյուր հայ ապրեի Արցախում, Հայաստանում թե Սփյուռքում ապրում է մի երազանքով, որպեսզի Արցախը մնա հայկական։ Երբ Արցախը գանգախանա, երբ մեր հայրենիքը գանգախանա, գանգախանա այն ժամանակ, երբ որ ամեն մեկ հայ իր մեջ անգախանա։ Արցախի այս դրոշը, որ բաժանվում է ճերմակ աստիճաններով, միգուցե թերևս արգիլված չէ երազել, որ մի օր այդ ճերմակը հեռանա և երկու մասերը միանան, ունենանք միասնական հայրենիք։ Բացառիկ նախաձեռնություն ունի, երբ այսօր շատ մուբարականերու, նույնիսկ Հայաստանի մեջ պետական գործիչներ գխուսափի նշելու, որ Արցախը հայկական է։ Հուսափին ասելու, որ Արցախի անկախությունը պիտի բախվի։ Այս թշպախտ իրականությունը, որ մենք այսօր պիտի մակրավենք, եւ ասիկա պետք է ընդունենք եւ դեսնանք։ Հայրենակիցներ, հայրենիքը փրկելու միակ ելքը մեր միասնականությունն է։ Մենք որպես ժողովուրդ ունենք նոր հաղթանակներ կերտելու ներուժը։ Պարտությունների այս շղթան կանգնեցնելու համար անհրաժեշտ է սթափել, գիտակցել պահի ողջ լրջությունը, այլապես կկորցնենք այն սրբազան հողը, որը ի վերուս տրված է մեզ որպես հայրենիք։ Սիրելի հայրենակիցներ, ուրախ եմ ձեզ ողջունել այստեղ այս հիրավի պատմական առիթով Արցախի Հանրապետության հռչակման 31-րդ տարելիցի կապակցությամբ։ Առիթ, որ հանդիսացել է մեր սերնդի հպարտության ոգեշնչումը որպես հաղթանակացի և ուժեղի։ Արցախը եղել է, կա և կլինի, թեկուզ արնակայն և վիրավոր, ի հեճուկս բոլոր նրանց, ովքեր դա համառորեն և հետևողականորեն չեն ուզում ընդունել և տեսնել։ Ոսոխը քո այդ քոչվորը վայրի, այդ լեզուն է միայն, որ հասկանում է ճշտիվ, այդ լեզվից է լոգ, որ փոխվում է կրկին, խուճապահար հոտի։